Պարոն գեներալ, ի սրտե շնորհավորում եմ ձեզ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Խաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատար գնդապետ Արտակ Արտաշի Տոյանի շնորվել է գեներալ-մայորի զինվորական կոչումը։ Պարոն նախագահ, գնդապետ Տոնոյանը ներկայացրել է հերթական զինվորական կոչումը ստանալու կապակցությամբ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Պարոն գեներալ, ես սրտե շնորհավորում եմ։ 5-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Անդրանիկ Սուրենիկի Տոյանին շնորվել է գեներալ-մայորի զինվորական կոչումը։ Պարոն նախագահ, գնդապետ Տոյանը ներկայացրել է հերթական զինվորական կոչում ստանալու կապակցությամբ։ Պարոն գեներալ, ես սրտե շնորհավորում եմ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Պարոնայք գեներալներ, ես իսկապես շնորհավորում եմ ձեզ այս օրվա արդիվ և իհարկե այս պարգևատրումը տեղի է ունենում շատ կարևոր ժամանակներում մեր ազգի համար և բանակի համար։ Դուք գեներալի կոչում եք արժանացել, իհարկե ձեր անցած երկար և ոչ միշտ հեշտ դժվարին կյանքի ճանապարհի համար։ Սակայն վստահ եմ, որ 20 թվականի հուլիսի 12-ից հետո ողջ հայությունը կլինի այստեղ Հայաստանում, թե կլինի Հայաստանից դուրս, Արցախում, Սփյուռքում, այլ կերպ են կալում զինվորականի և զինվորականի սպայական և բացրագույն սպայական կոչումները, մանավանդ գեներալի կոչումը, որտև մենք որոշ գիտենք, որ սա սովորական ծառայություն չէ, այդ դուք այն մարդիկ եք, որոնք ամեն օր, ամեն պահի պատրաստ եք ձեր կյանքը զոհաբերելու ի պաշտպանություն հայրենիքի և ի բարարություն մեր ողջ ժողովրդի։ Եվ դրանով դուք առանձնահատուկ եք։ Վերջի օրերին Ադրբեջանը ռազմական գործողություններ է սկսել Հայաստանի պետական սահմանի երկարությամբ, հյուսիս արևելյան հատվածի ուղղությամբ մասնավորապես, և իհարկե մեկ անգամ ևս մեր փառապանց բանակը ցույց է տվել, որ ոչ միայն ի վիճակի է ուղղակի պաշտպանել հայրենիքը, այլ նաև նախահարցակ չլինելով տիրապետում է իրավիճակին և թելադրում է իրավիճակը։ Սա շատ էական։ Մենք և մեր բանակը խաղաղության բանակ է, բայց ոչ ոք թող չկասկացի, որ անհրաժեշտ պահին զինվորից մինչև գեներալ բոլորը պատրաստ են լինելու, ապացուցելու ևս մեկ անգամ, ինչպես 90-ականների սկզբին, որ հայկական բանակը տարածաշրջանի ամենահզոր բանակն է, թող ոչ ոք չկասկացի դրա մեջ։ Եվ դուք, պարոնայք գեներալներ, դրա վառ ներկայացուցիչներն եք և օրինակն եք դրա։ Այսօր ամբողջ աշխարհը մեծ ճակատամարտի մեջ է, պայքարում է կորոնավիրուսի դեմ, բոլոր երկրներում, ներառյալ մեր երկրում, ներառյալ նույն Ադրբեջանում։ Եվ որքան անպատասխանատու կամ անտրամաբանական, անմարդկային լինես, որ մտածես այս դժվարին օրերին և քո սեփական երկրի համար և Հայաստանի համար նախահարցակ լինես և ստեղծես մեծ լարում սահմանի վրա։ Եվ որ ամբողջ աշխարհում ամեն ինչ դադարել է, բոլոր պատերազմները, բոլոր վեճերը, բոլոր միասին ամբողջ աշխարհը պայքարում է կորոնավիրուսի դեմ։ Անշուշտ իրավիճակը գտնում է մեր զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո և իհարկե մեր զինծառայողները արժանի են ամենաբարձր գնահատականների, սակայն ունենք իհարկե վիրավորներ և ես առիթը օգտագործում եմ, որպեսզի նրանց բոլորին մաղթեմ առողջություն և որքան հնարավոր է շուտ վերագտնեն իրենց առողջությունը, վերադառնան և իրենց ընտանիք և հայրենիքի պաշտպանության
առաջնագից, ամենաբարձր պատասխանատվությամբ եւ նաեւ խոր ցավով եւ նաեւ իհարկե որպես հայ հպարտությամբ մի քանի րոպե առաջ ես ստորագրեցի Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկով եւ Հայաստանի Հանրապետության նախագահի 2020 թվականի հուլիսի 15-ի հրամանագրով հետ մահու պարգևատրվեցին հայրենիքի բարձր գնահատականներով։ Եվ այդ հերոսներն են Գարուշ Վեմիրի Համբարձումյանը, պարգևատրվում է հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով, կապիտան Սոս Փայլակի Էլբակյանը, արիության մեդալով, Սմբատ Գևորգի Գաբրելյանը, մարտական ծառայության մեդալով, և Գրիշա Վահանի Թատևոսյանը, պարգևատրվում է մարտական ծառայության մեդալով։ Պարոն գեներալներ, լրության մեկ րոպեով հարգենք մեր հերոսների հիշատակը։ Դիմելով և ձեզ, և մասնարապես մեր բոլոր հայրենակիցներին, ուզում եմ հիշեցնել, որ մենք վստահ ենք, որ մեր ապագան պայծառ է, որտև ունենք հզոր բանակ, մենք վստահ ենք, որ մեր ապագան պայծառ է, որտև վստահ ենք, որ կառուցելու ենք ավելի հզոր տնտեսությամբ երկիր, Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն, և մենք վստահ ենք նաև, որ ամենակարևոր զենքը, որ մենք ունենք, դա մեր ազգային կամքն է, նվիրվածությունը հայրենիքին, վճռականությունը և ամենակարևորը միասնականություն, որ մեր պատմության բոլոր դժվարին պահերին մի կողմ ենք դրել մեր տարբերությունները, որտև հայ ենք, դե մեզնից յուրաքանչյուր իր անձնական կարծիքն ունի և այդ կարծիքը պատրաստ է պաշտպանել մինչև վերջ, սակայն օրհասական պահերին, ճակատամարտի պահին մի կողմ ենք դրել մեր տարբերությունները և դարձել մի բռունցք և միասնական ենք եղել, և այդպես եղել է և Սարդարաբադի ճակատամարտում, այդպես է եղել 90-ականների սկզբին, այդպես է եղել նաև ապրիլյան պատերազմի օրերին և ողջ ժողովուրդը, հեռավոր երկրներից, Սփյուռքից մինչև Արցախ, Հայաստան, բոլորս մեկ էինք, մոռանալով մեր բոլոր տարբերությունները, որտև գիտեինք, այս պահին ունենք մեկ խնդիր լուծելու, հայրենիքի պաշտպանությունը, և այդպես է այսօր, և այս պահին ես ուզում եմ օգտագործել առիթը, իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին, և իշխանամետ, և ընդդիմությանը, և ազգային ժողովում ներկայացված և ազգային ժողովից դուրս, որտև նրանց բացարձակ մեծամասնությունը այսօր հայտարարել է, որ այս պահին ժամանակն է մի կողմ դնել մեր տարբերությունները և միանալ մեկ անգամ ևս միավորվել, որտև մեր դրան առջև նորից վտանգն է և թշնամի։ Կարող ենք վերադառնալ մեր տարբեր գաղափարներին, տարբեր մոտեցումներին, քննադատությանը, բայց այն պահից սկսած, երբ որ վտանգը հեռու կլինի։ Եվ ես իմ շնորհակալություն եմ հայտնում բոլոր քաղաքական ուժերին, կուսակցություններին, որ պատրաստ են ևս մեկ անգամ պատմության առաջ միավորվել պաշտպանելու մեր հայրենիքը։ Եվ իհարկե ուզում եմ կոչ անել մեր բոլոր հայրենակիցներին, անկախ նայես թե նրանք որտեղ են ապրում, Մոսկվայում, Կրասնադարում, Նովոսիբիրսկում, Փարիզում, Մարսելում, թե Կալիֆորնիայում, նրանք, ովքեր որ մասնակցում են մեր կյանքին, նաև նրանք, ովքեր ակտիվորեն օգտագործում են վիրտուալ աշխարհը, Facebook-ը, ես խնդրում եմ այս դժվարին պահերին լինեք հանդուրժող և զուսպ։ Մի մոռացեք, որ եթե քննադատում եք ինչ-որ պատճառով կամ նույնիսկ առանց պատճառի անհատների անձերի, մի մոռացեք, որ կարող է մեր կյանքը և մեր ժողովրդի պատմությունը և ապագան
այնպիսի իրավիճակի բերի ձեզ, որ ստիպված լինեք այն նույն մարդուն, որին դու քննադատում էիք, միասին դնեք նույն խրամատում, նույն դիրքերի վրա, որտեվ դիրքի վրա եւ խրամատում մենք նույնն ենք, մենք տարբերություն չունենք, եւ իրականում դիրքի վրա եւ խրամատում բոլորս հայ ենք, բոլորս իրար սիրում ենք եւ բոլորս պատկանում ենք նույն հայրենիքին եւ բոլորս էլ պատրաստ ենք մեր կյանքը նվիրաբերելու մեր հայրենիքին, հայրենիքի անձեռնամխելիությանը եւ նրա հզորացմանը։ Պարոնակ գեներալներ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ ձեզ լավագույնը, շնորհավորում եմ։ Thank you.